Գեղարքունիքն ակտիվ մասնակցություն է ցուցաբերել համապետական 4-րդ շաբաթօրյակին։ Գավառը ևս ակտիվորեն մասնակցել է Մաքուր Հայաստան համապետական շաբաթօրյակին։ Ծովագյուղի միջնակարգ դպրոցում անցկացվել է Բասկամարտի մրցաշար։ Եթերում Գեղամա օրհրատվականն է, այսօր 14-ն է ապրիլի, օրը շաբաթ, բարի երեկո։ Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում իրականացվող համապետական շաբաթօրյակին Գեղարքունիքի մարզի համայնքները ցուցաբերել են ակտիվ մասնակցություն և բարձր պատասխանատվություն։ Շաբաթօրյակի շրջանակներում մարզում ապօրինի գործող 9 աղբավայրերից և աղբակույտերից փակվել է 8-ը։ Ընդհանուր հաշվարկներով շաբաթօրյակին մասնակցել են 10,597 մարդ և 258 միավոր տեխնիկա։ Այս մասին տեղեկացրել են Մաքուր Հայաստան ծրագրի Գեղարքունիքի մարզային հանձնաժողովից։ Շաբաթօրյակի ընթացքին հետևելու նպատակով ապրիլի 14-ին մարզ է այցելել Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարի պաշտոնակատար Դավիթ Լոքյանը։ Անբարի նպաստ եղանակի պատճառով շաբաթօրյակը հետաձգվել է ճամբարակի տարածաշրջանում։ Մաքուր Հայաստան համապետական շաբաթօրյակի շրջանակներում Գեղարքունիքի մարզպետ Կարեն Բոթոյանի որոշմամբ ստեղծված մարզային մշտական հանձնաժողովի վերահսկողությամբ և անմիջական պատասխանատվությամբ ապրիլի 14-ին մարզի ողջ տարածքում իրականացվեցին սանիտարական մաքրման, տարածքների բարեկարգման և աղբավայրերի փակման աշխատանքներ։ Հանձնաժողովի կողմից մարզի տարածքում գործող պետական և մասնավոր բոլոր հիմնարկ ձեռնարկություններին և հասարակական կազմակերպություններին նախորոք ուղարկվել են հատուկ շրջաբերականներ, մաքրման աշխատանքներն իրենց տարածքներում և նախատեսված վայրերում կանոնավոր կազմակերպելու և իրականացնելու նպատակով։ Այսօր մեզ հանդավարությամբ միացել ենք նախաձեռնությանը, կառավարության կոչին, մաքրում ենք մեր համայնքը, գեղեցկացնում ենք, ավելի բարգավաճ, ավելի գեղեցիկ, ավելի սիրուն, ավելի մաքուր համայնք թող լինի։ Դա մեր հայրենիքն է, մեր հողությունն է, մեր ծննդավայրն է։ Կոչ ենք անում մայրուղին սպասարգող կազմակերպությանը, որպեսզի մաքուր, այս մաքուր գեղեցիկ բանը թող հսկեն, մաքրությունը հսկեն։ Իսկ մենք համայնքի տարածքը, ինչքան հնարավոր է, մենք մաքուր կպահենք։ Ուղղակի մեր ժողովուրդը պիտի սովորի, որ մի քիչ կուլտուրա պիտի ունենա։ Մաքրում ենք, որպեսզի մեր բնությունը չախտոտենք և մաքուր օջենք։ Ցանկանում ենք, որ մեր քաղաքը լինի մաքուր, որպեսզի մարդիկ լինեն առողջ և հաճելի է կանաչը, մաքրությունը։ Մաքուր Հայաստան ծրագրի մարզային մշտական հանձնաժողովի նախագահ Կարեն Հակոբյանի տեղեկացմամբ առանձնահատուկ ուշադրություն է դարձվել աղբավայրերի փակման գործընթացին։ Մաքրվել են բնակավայրերի փողոցները, դաշտամիջյան ճանապարհներն ու տարածքները, Սևանալեջի ափամերձ գոտիները, միջպետական, հանրապետական և մարզային նշանակության ճանապարհների եզրերը, պատմամշակութային հուշարձանների տարածքները։ Կուտակված աղբը բեռնվել և տեղափոխվել է մոտակա աղբավայրեր, որտեղ և իրականացվել են աղբաթաղման աշխատանքներ։ Ընդհանուր առմամբ համապետական շաբաթօրյակին մասնակցում են թվով 10,597 մարդ, 258 միավոր տեխնիկա և մեխանիզմներ։ Գեղարքունիքի մարզում շաբաթօրյակին մասնակցել են հանրակրթական դպրոցների ուսուցիչներ և աշակերտներ, պետական և տեղական ինքնակառավարման մարմինների, հասարակական և այլ կազմակերպությունների աշխատակիցներ, ճանապարհաշինարարներ, անհատ քաղաքացիներ։ Համագործակցված աշխատանքը իրականացվել նաև Սևան ազգային պարկի հետ։ Գավառում, Ծաղկաշենում, Վարդենիսում, Սոտքում, Լուսակունքում, Ծովինարում և Գեղամավանում փակվել են ապօրինի աղբավայրեր։ Մենք ունեինք մարզում 9 ապօրինի աղբավայրեր և աղբակույտեր։ 4-րդ համապետական շաբաթօրյակի ընթացքում կփակվի 8-ը։ Սևան քաղաքում, Սևան ազգային պարկի տարածքում, հանրային լողափերում իրականացվող սանմաքրման, բարեկարգման և ծառատնկման աշխատանքների ընթացքին հետևել է Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարի պաշտոնակատար Դավիթ Լոքյանը, իսկ Գավառում և Մարտունիում տեղակալ Ֆարազդատ Կարապետյանը։ Շրջայցի ավարտին նրանք ամփոփել են աշխատանքային օրը։ Մենք Սևանին ոչ մի բան չենք տվել դեռևս, բացի սուբվենցիայի վերջի հաստատած ծրագրերը։ Իր բյուջեի հաշվին հսկայածավալ նոր փողոց է կառուցվում, շրջեք մի հատ տեսեք, թե ինչքան ասֆալտապատում է արվում, հոսանքա քաշվում, գիշերային լուսավորության խնդիր է լուծվում։ Լավ փորձ ունեն, փաստորեն սանիտարական մաքրումը ամեն օր իրականացվում է իրանց մոտ, և ես շրջեցի ամբողջ քաղաքում, ինչ որ մաս հարցրեցի, բացի շինարարությունները նայելու ճանապարհաշինական, մաքուր է։ Թեկուզ և +5 աստիճաններ, բայց մարդիկ
ավակ դասարանի երեխաները, պետական հիմնարկները, ընդհանուր ազգաբնակությունը մաքրում է համայնքները։ Ես հուսով եմ, որ ինչ-որ մի ժամանակ օրը կգա, երբ որ մենք շաբաթօրյակի կարիք չենք ունենա այլևս։ Այսինքն մեր երկրի մաքրությունը կդառնա մեր ամենօրյա գործը, եւ այն օրերին, երբ որ մենք կորոշենք մեր երկրին օգուտ տալ, ծառ կտնկենք, այլ գործով կզբաղվենք, բայց վստահ կլինենք, որ մեր երկրի մաքրությունը արդեն լուծված հարց է։ Սանիտարական մաքրման աշխատանքները մարզի համայնքներում վերահսկվել են մարզպետի տեղակալների, մարզպետանի աշխատակազմի ղեկավարի, աշխատակազմի պատասխանատու աշխատակիցների կողմից։ Մաքուր Հայաստան ծրագրի իրականացման մարզային հանձնաժողովի նախագահի հավաստմամբ մարզում կանաչապատման և ծառատնկման լայնածավալ աշխատանքներ կիրականացվեն նաև մարզի տարածքում նախատեսված այլ շաբաթօրյակների ընթացքում։ Հասմիկ Շահբազյան, Ֆելիքս Ղազարյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Այսօր Գավառ քաղաքում Մաքուր Հայաստան համապետական ծրագրի շրջանակներում անցկացվել է համակաղակային շաբաթօրյակ։ Քաղաքի մաքրման աշխատանքներին մասնակցել են համայնքի կրթական, մշակութային, առողջապահական կազմակերպությունները, հիմնար ձեռնարկությունները և համայնքի անհատ բնակիչներ։ Շաբաթօրյակի մասին է պատմվում ցուցադրվող տեսանյութում։ Մաքուր Հայաստան համապետական ծրագրի շրջանակներում ապրիլի 14-ին Գավառ քաղաքում անցկացվեց համակաղակային շաբաթօրյակ։ Քաղաքի մաքրման աշխատանքներին մասնակցեցին համայնքի կրթական, մշակութային, առողջապահական կազմակերպությունները, հիմնար ձեռնարկությունները և համայնքի անհատ բնակիչներ։ Շատ ճիշտ միջոցառում է, որտեղ բոլորը միասին մասնակցում են և մաքուր են պահում իրենց շրջապատը, իրենց քաղաքը։ Համակաղակային շաբաթօրյակի կազմակերպման գործում մեծ ջանքեր էր ներդրել Գավառի քաղաքապետարանը։ Հեռուստատեսությամբ և համացանցով արվել էին հայտարարություններ, քարտեզագրվել էին քաղաքի մաքրման ենթակահատվածները և յուրաքանչյուր տարածքի համար նշանակվել պատասխանատուներ։ Գավառ քաղաքը այսօր Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում դուրս է եկել շաբաթօրյակի։ Շաբաթօրյակին միացել է Գավառի կոմունալ սպասարկումների բարեկարգում ՕԱԿ-ի կազմակերպությունը, որը ամբողջ ուժերով լցված է մաքրման աշխատանքներին։ Ահա ժամանակին հերացվում է և քնտրեի մեր ազգաբնակցությանը, որպեսզի ակտիվ մասնակցեն մեր շաբաթօրյակին և մշտապես մաքուր պահեն մեր քաղաքը։ Չնայած եղանակային անբարենպաստ պայմաններին, շաբաթօրյակի դուրս եկած քաղաքացիները ջանասիրաբար ու սրտացավորեն իրականացրին քաղաքի մաքրումը։ Այսօր Քյավառ հեռուստաընկերություն և ինտերնետ կոմունիկացիոն ցանցեր ընկերությունների աշխատակազմերը ևս միացել են համակաղակային շաբաթօրյակին։ Կարծում եմ, որ յուրաքանչյուրը, եթե մաքրի իր բակը, իր տարածքը, մենք ունենանք մաքուր համայնք և մաքուր Հայաստան։ Շաբաթօրյակին մասնակցում և անձամբ կատարվող աշխատանքներին հետևում էր նաև Գավառի քաղաքապետ Գուրգեն Մարտիրոսյանը։ Քաղաքապետը Գավառի երիտասարդական բազմաֆունկցիոնալ կենտրոնի բակում մասնակցեց նաև ծառատունկի աշխատանքներին։ Համակաղակային շաբաթօրյակի շրջանակներում մաքրվեց նաև Գավառի հացառատ թաղամասի վարչական շրջանում գտնվող դեպի Ծաղկաշեն համայնք տանող ճանապարհի աղբակույտը։ Այժմ մենք գտնվում ենք Ծաղկաշեն տանող ճանապարհի հարակից աղբավայրի մոտակայքում։ Աշխատանքները կատարում են 3 բեռնատար ինքնաթափի և 2 ամբարտիչների միջոցով։ Աշխատանքները նորմալ ընթանում են, տարում է աշխատանքներ այդ բոլոր աղբավայրերը, 3 աղբավայրերը մաքրման և փակման ուղղությամբ։ Տեղեկացնենք նաև, որ Գավառ քաղաքի մաքրման աշխատանքներում ընդգրկված էին շուրջ 1600 մարդ և 12 միավոր տեխնիկա։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Սևան համայնքի բոլոր կազմակերպություններն ու հաստատությունները ևս ակտիվ մասնակցություն են ունեցել համապետական հերթական շաբաթօրյակին։ Սևանի տարածաշրջանում համապետական շաբաթօրյակին մասնակցել են 1226 մարդ։ Շաբաթօրյակին ներգրավված է եղել 53 տեխնիկա։ Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում այսօր մեկնարկել է համապետական 4-րդ շաբաթօրյակը։ Սևանում սանիտարական մաքրման աշխատանքները մեկնարկեցին վաղ առավոտից։ Շաբաթօրյակը կազմակերպված անցկացնելու նպատակով համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանի հանձնարարականով քարտեզագրվել է համայնքի ողջ տարածքը։ Ըստ տեղամասերի նշանակվել են պատասխանատուներ, իրականացվել է իրազեկման գործընթաց, նախապատրաստվել է համապատասխան տեխնիկա։ Շաբաթօրյակի աշխատանքներին հետևել է տարածքային կառավարման և զարգացման նախարարի պաշտոնակատար Դավիթ Լոքյանը, ով մեծ գնահատականի արժանացրեց համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանի կատարած աշխատանքները, որոնք իրականացվում են ի նպաստ Սևանի բարեկարգմանն ու ներկայանալի տեսքի ապահովմանը։
Նախարարի պաշտոնակատարը եղավ նաև Հրազդային և Չարենց փողոցներում, որտեղ այս օրերին իրականացվում են ճանապարհների բարեկարգման փոսալցման աշխատանքներ։ Սա լավ օրինակ է, որ փողոցները ասֆալտը սկսել են, շատ փողոցներ արել են, մաքրությունը բոլոր տեղերում երևում է, և ես ուզում եմ, որ դա օրինակ դառնա նաև մեր մյուս համայնքներին։ Մենք Սևանին ոչ մի բան չենք տվել դեռևս, բացի սուբվենցիայի վերջի հաստատած ծրագրերը։ Իր բյուջեի հաշվին հսկայացավալ նոր փողոցա կառուցվում, շրջեք մի հատ տեսեք, թե ինչքան ասֆալտապատում արվում, հոսանքա քաշվում, գիշերային լուսավորության խնդիր է լուծվում։ Փաստորեն սանիտարական մաքրումը ամեն օր իրականացվում է իրանց մոտ, 9 աշխատակից ունեն, վճարվում են բավականին բարձր, և ես շրջեցի ամբողջ քաղաքում, ինչ որ մաս հարցրեցի, բացի շինարարությունները նայելու ճանապարհաշինական, մաքուր է, այսինքն ընդեղ դեռևս հլա շապատորյակի հետք չկա, այսինքն մաքրում են աշխատողները, որոնք վճարվում են համայնքապետարանի կողմից։ Սևանի օրինակին հետևել նախ մաքրության տեսակետից, և ամենակարևորը իրանց բյուջեի միջոցներով այսօր մի հատ պատտվեք, տեսեք ինչքան աշխատանք է կատարվել։ Փոսալեցումը ավարտված է շատ փողոցներում, 1 ամբողջ փողոց ամբողջական հիմնանորոգվում է, դեռևս սուբվենցիաները չեն ստացել իրանք, շարունակությունում նաև տեսեք սուբվենցիաներով նրանք ինչ պետք է անեն, ավելին ավելի տրամաբանությունը որ դնում ենք, շատ անողին մենք պետք է պետությունից շատ միջոցներ հատկացնենք, սա պետք է դառնա մեր երկրի տրամաբանությունը, լավ համայնքապետը պետք է մշտական աջակցություն ունենա երկրի կողմից, կառավարության կողմից։ Մենք առավոտյան հասցրեցինք փոխմարզպետի հետ ամբողջ մարզը պտտվել, համարյա բոլոր համայնքներում ակտիվ աշխատում են, Մարտունիում այցելեցինք այն պահին, երբ հիվանդանոցի աշխատակազմը մաքրում էր գետի հունը, ընդհանուր բոլոր գյուղերի բնակիչները մասնակցում են, ակտիվ գործընթաց է, թեկուզև պլյուս 5 աստիճաներ, բայց մարդիկ, ավակ դասարանի երեխաները, պետական հիմնարկները, ընդհանուր ազգաբնակությունը մաքրում է համայնքները։ Ես հուսով եմ, որ ինչ որ մի ժամանակ օրը կգա, երբ որ մենք շաբաթօրյակի կարիք չենք ունենա այլևս, այսինքն մեր երկրի մաքրությունը կդառնա մեր ամենօրյա գործը, և այն օրերին, երբ որ մենք կորոշենք մեր երկրին օգուտ տալ, ծառ կտնկենք, այլ գործով կզբաղվենք, բայց վստահ կլինենք, որ մեր երկրի մաքրությունը արդեն լուծված հարց է։ Սևան ազգային պարկի տարածքում, բնականաբար Սևանի վարչական սահմանում, ցանկացած գործող կազմակերպություն պայմանագրեր ունի կապված Սևան համայնքի կոմունալ տնտեսության հետ, աղբանությունը կատարվում է մեր վարչական սահմանում Սևանի կոմունալ տնտեսության կողմից։ Սևանում արդեն իսկ ապրիլի 1-ից սկսվել են աշխատանքները, համապետական շաբաթօրյակը ևս 1 նախաձեռնություն է ավելի մաքուր, ավելի բարեկարգ քաղաք ունենալու համար։ Ես մի բան կորդորեմ, այսօր ամենակարևոր նախապայմաններից մեկը մեր ժողովրդին և վարչատրական աշխատանքների միջոցով և ժողովրդին տեղեկացնելու միջոցով հորդորենք բոլորին ամենաառաջնայինը չկեղտոտենք քաղաքը, որպեսզի այս համապետական շաբաթօրյակների կարիքը շատ քիչ առաջանա։ Չնայած անձրևոտ օրվան, Սևան քաղաքի և տարածաշրջանի կազմակերպությունների ու հաստատությունների աշխատակիցները պարտաճանաչ ձևով կատարեցին իրենց քաղաքացիական պարտքը։ Համապետական շաբաթօրյակին Սևանի հանրային լողափներում նախատեսված էր նաև ծառատունք, ինչպես նաև միջհամայնքային նշանակության ճանապարհների եզրերի, զբոսաշրջային ուղությունների, հանգստյան գոտիների, տարածքների մաքրման աշխատանքներ։ Համապետական շաբաթօրյակին ազգային պարկը մասնակցում իր ամբողջ անձնակազմով, ազգային պարկ ունի 7 մասնաճյուղ, բոլոր մասնաճյուղերը իրենց մասնաճյուղերի տարածքներում ներկայումս իրականացնում են շաբաթօրյակ, մաքրվում է հատկապես հանգստի գոտու հատվածը և մայրուղու երկայնքով երևացող այդ տեսանելի հատվածը։ Ազգային պարկի գլխամասի աշխատակիցները զբաղված են հանրային լողափների տարածքի մաքրմամբ, ինչպես նաև տեսնում եք ծառատունկի աշխատանքներով։ Ներկայացնեմ նաև, որ այս տարվա ընթացքում ազգային պարկի կողմից արդեն իսկ տնկվել է 5 հեկտար Բարդու անտառ Մարտունու մասնաճյուղում, տնկվել է մեծ բավականին գեղեցիկ խոշոր փշատերևներով բուրակ նվիրված ազգային պարկի 40-ամյակին, որտեղ այս տարի ազգային պարկի 40-ամյակն է, հանրային լողափի տարածքում ևս իրականացվում է ծառատունք փշատերև տեսակներով, բացի դա 16-ից ապրիլի կմեկնարկվի հայ-բելարուսական բարեկամության անտառի հիմնումը, որը գտնվում է
Զովագյուղ համայնքի ԱՊՄ-ից հատվածում ամենամեծ նախատեսվող հանրային լողափին հարակից տարածքում այնտեղ նախատեսում է ստեղծել 10 հեկտար փշատերև անտառ, նախապատրաստական աշխատանքները, տնկման աշխատանքները, ցանկապատման, ջրագծի կառուցման, խնամքի այդ բոլոր աշխատանքները հանձնարել ազգային պարկը, իսկ տնկիները տրամադրվելու են Բելարուսի անտարտնտեսությունների կողմից։ Համապետական շաբաթօրյակի ընթացքը վերահսկվեց նաև մարզպետարանի պատասխանատու աշխատակիցների, Մաքուր Հայաստան ծրագրի մշտական հանձնաժողովի կողմից, որի անդամներն ամրացված էին մարզի 5 տարածաշրջաններին։ Ուրեմն արդեն 3-րդ տարին է Սևանի տարածաշրջանի մարզպետարանից որպես պատասխանատու ես եմ կցված եւ առիթից օգտվելով ուզում եմ որ Սևանի ողջ ազգաբնակչությանը, քաղաքապետին, կոլեկտիվին, աշխատակազմին բոլորին շնորհակալություն հայտնել։ Յուրաքանչյուր անգամ ես տեսնում եմ ավելի մեծ պաթոսով ժողովրդի աշխատանքի մասնակցությունը եւ ամենուր զգացում եմ մաքրության կազմակերպումը, մնում է մի բան, որ մենք մեր ժողովրդին խնդրենք, որ եկեք մաքուր պահենք մաքրած քաղաքը։ Իսկ Սևանը, ինչպես միշտ այսօր եւս, համապետական շաբաթօրյակի մասնակցում է ողջ ազնակազմով եւ աշխատանքային կոլեկտիվները եւ ազգաբնակությունը, բոլորը մեկ մարդու նման, ինչպես տեսնում եք, մասնակցում են, առավոտից արդեն շրջում են, ճիշտ է քիչ եղանակային պայմաններն այսօր անձրև ցուրտ, բայց ինչպես տեսնում ենք, չի խանգարում այդ պայմանները ժողովրդին երանդով աշխատելու։ Մենք սիրով մասնակցում ենք, մաքրում ենք, որպեսզի հաճելի ընդունենք մեր հյուրերի, մեր հաճախորդներին։ Եվ հաճելի է, քաղաքը գեղեցիկ է, մաքուր է։ Քանի որ մեր քաղաքը մենք շատ ենք սիրում եւ ուզում ենք, որ մաքուր լինի, այդ իսկ պատճառով ուզում ենք ամեն կերպ ամեն մի թուղթ վերցնենք, որպեսզի մեր քաղաքը շատ գեղեցիկ լինի։ Սևանի տարածաշրջանում համապետական հերթական շաբաթօրյակին մասնակցություն ունեցավ շուրջ 1226 մարդ, օգտագործվեց 53 միավոր տեխնիկա, արդյունքում իրականացվեց մեծածավալ աշխատանք։ Ավարտվեց եւս մեկ շաբաթօրյակ, սակայն Սևան համայնքում մաքրության ու բարեկարգման աշխատանքները, որոնք իրականացվում են, մշտապես չեն ավարտվելու։ Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում Գեղարքունիքի մարզում նախատեսված են նաև այն միջոցառումներ, որոնք իրականացվելու են ապրիլ-մայիս ամիսներին, մասնավորապես ապրիլի 28-ին նախատեսված է հուշարձանների մաքրման օրակցիան։ Մայիսի 5-ին անցկացվելու են ծառատնկման կանաչապատման աշխատանքներ, որոնք կամփոփվեն մայիսի 12-ին անցկացվող մարզային շաբաթօրյակով։ Շուտով պատմամշակութային, տուրիստական, հանրապետական նշանակության մայրուղուն հարող տարածքներում Սևան համայնքի կողմից կտեղադրվեն Մաքուր Հայաստան վերտառությամբ ցուցանակներ։ Մաքուր և բարեկարգ համայնք ունենալու համար կարևոր է յուրաքանչյուր բնակչի սրտացավ վերաբերմունքը։ Արփինե Նավասարդյան, Գնել Հովանեսյան, Սևանի STV 1 հեռուստանկերություն, Գեղամա օր։ Ծովագյուղի Մուրացանի անվան միջնակարգ դպրոցում անցկացվել է բազկամարտի մրցաշար, որի նպատակն է երեխաների մեջ մեծացնել սերը սպորտի հանդեպ։ Դպրոցի աշակերտները ցուցաբերել են ակտիվ մասնակցություն, հաղթող աշակերտները պարգևատրվել մրցանակներով։ Ֆիզիկական ակտիվությունը կարևոր դեր է խաղում մարդու կյանքում, սակայն շատ քչերն են, որ կանոնավոր զբաղվում են սպորտով։ Սպորտով զբաղվելը երիտասարդների համար հրաշալի տարբերակ է առողջ ապրելակերպը համատեղելու հաճելի ու զվարճալի ժամանցի հետ։ Դպրոցականների ֆիզիկական դաստիարակության արդյունավետության բարձրացման նպատակով ապրիլի 13-ին Ծովագյուղի Մուրացանի անվան միջնակարգ դպրոցում անցկացվեց բազկամարտի առաջնություն։ Մտահղացում վաղուց էր առաջացել։ Նպատակ ուներ երեխաների մեջ դաստիարակել սեր սպորտի նկատմամբ, հայրենասիրություն քարոզել, բայց սեղանը ստեղծվեց մոտ 2 ամիս առաջ, որը անհրաժեշտ է տվյալ դեպքում և երեխաները մեծ ոչնչությամբ սկսել են պարապել։ Հիմա ցանկանում դրանով, որ ամբողջ մեր դպրոցականները, որ վաղը մյուսօրը գնալու են բանակ, ունենան առողջ ձեռքեր, առողջ հոգի, առողջ մարմին։ Մրցաշարին մասնակցում էին 100 աշակերտներից եզրափակիչ անցած 20-ը։ Մրցաշարն անցկացվեց 3 փոքր, միջին և մեծ տարիքային խմբերում։ Խանը քաշային, արման Մրցանակային տեղեր զբաղեցրած աշակերտները պարգևատրվեցին Սևանի Նորիկ Դագարյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցի նախկին տնօրեն Վալերի Նիկողոսյանի կողմից տրամադրված պատվոգրերով, մեդալներով և դրամական պարգևատրումներով։
Հայերի իշխանը դրանի դեսը։ Ես զբաղվում եմ կարատեով, տարբեր սպորտներով, բարբա, բոքս, հիմնալ մարզվում եմ հիմնականում, բայց անհատական սպորտով և շատ ուրախ եմ, որ այդպիսի արդյունք գրանցեցի։ Տպավորություններս լավն էր մրցման մասին, չեմ զբաղվել բասկամարտով, զբաղվել եմ բռսկամարտով և թեքվանդոյով, շատ ուրախ եմ մասնակցելու համար, գրավել եմ երկրորդ տեղը ավագ քաշայինների կարգում։ Մրցանակներն այսքանով չավարտվեցին, Ծովագյուղ համայնքի ղեկավար Վահրամ Գևորքյանի կողմից մրցանակային տեղեր զբաղեցրած աշակերտներին կտրամադրվեն մրցանակներ, ինչպես նաև դրամական պարգևատրում։ Արփինե Նավասարդյան, Արգան Պողոսյան, Սևանի STV1, հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Գեղամա օր լրատվականի այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։